Ես ուզում եմ անդրադառնալ երեկ այս ամբիոնից հնչած մի ելույթի, պարոն Մեսրոպ Մանուկյանի ելույթին, ով բողոքում էր նրանից, որ ՔՊԻ սահմանած էթիկայի կանոնները երբեմն խախտվում են։ Պարոն Մանուկյան, ես ուզում եմ մի բան պարզ լինի ձեզ համար։ Եվ դուք հիշեք, որ դուք գեներալ Մանվելի օգնականն եք եղել։ Հիմա բացատրեմ ինչի, բացատրեմ ինչ եմ ասում։ Դա ասում եմ ոչ թե որպես ինչ-որ պիտակ, ոչ թե ինչ-որ, գիտեք, քննադատություն, այլ դա ասում եմ որպես էթիկայի ձեզ համար ընդունելի նշաձող։ Ձեզ համար էթիկայի ընդունելի նշաձողը այն խոսելաձևն է, որով գեներալ Մանվելը շփվում էր մարդկանց հետ։ Դա ձեզ համար, ինչքան հասկացա, դա պրոբլեմ չի եղել, չէ՞ ձեզ համար։ Հարց չկա, դա չեն քննարկում, բայց երբ ՔՊ-ն սահմանել է դրանից 10 սահման, 10 աստիճան վերև գտնվող մի նշաձող եւ երբեմն կարող է այդ նշաձողը 1, 2 նիշով մարդ ես, իրավիճակը խախտվի, այս կողմ, այն կողմ գնա, դուք չեք այն մարդը, որ կարաք գաս տեղ բողոքեք։ Դուք ուրիշ բաներից կարաք բողոքեք, նորից եմ ասում, բայց ոչ էթիկայի նշաձողից։ Եվ առավել եւս չեք կարող գաք ստեղ ասեք, հələ մանդատները հանձնեք, հələ հելնենք խոսանք եւ այլ եւ այլ, էս ինչ խոսելաձև է։ Պարոն Վարդևանյանը Հոբսի Լևիաթանից էր բողոքում։ Պարոն Վարդևան, Լևիաթանը հենց պարոն Մանուկյանի նման մտածող մարդկանց համար է այդքան իրավունք կլանել, որպես պետական իշխանություն, որ թույլ չտա, որ պարոն Մանուկյանի նման մտածող մարդիկ ասեն՝ եկեք մանդատները դրեք, հելնենք խոսենք։ Լավ է չասեք, եկեք համարները հանենք, իջնենք ձոր։ Ինձ մի միջամտեք։ Ոչինչ չի արդարացնում, ոչինչ։ Ոչինչ չի արդարացնում այն, որ դուք ասում եք մանդատը հանենք, այսինքն մանդատը որ հիմա դրեցինք։ Դուրս եկանք, դուրս խոսացինք, ինչ պետք է անեք։ Ասենք ինչ պետք է անեք։ Կամ այդ գեներալ Մանվելի հետ որ գնում էիք հարց լուծելու, ինքը պագոններն ու զենքերը թողում էր տունը։ Հա? Զուտ իր հեղինակությամբ եւ համոզիչ խոսքով լուծում էր կոնֆլիկտը երկու կողմերի միջև։ Այդ այդպես էր դա լինում, հա? Դուք ընդհանրապես պետքա գոհ լինեք, որ այս դահլիճում իրար հետ դուքով են խոսում պատգամավորները, անկախ իրար նկատմամբ վերաբերմունքից։ Ձեզ հետ մինչև 18 թիվը ձեզանից պաշտոնով եւ իշխանությամբ մեծը դուքով խոսած կա։ Չէ, ձեզ չէ, իր մասն եմ խոսում։ Տես բան եղած կա։ Գեներալ Մանվելը ձեզ հետ դուքով խոսած կա։ Կամ որևէ մեկի հետ ընդհանրապես դուքով։ Ну, ասենք, կարող է Սերժ Սարգսյանի, հա, ու վերջ։ Կներեք, ով ով, բայց խնդրում եմ, ընդհանրապես մենք դուք, այսինքն, այդ բաներից չխոսաք եւ ընդհանրապես այդ կիսագողական վարվելակերպը, մանդատ հանել, իշխանություն չլինի, իշխանություն որ չլնեք, պարոն Մանուկյան, եթե մենք իշխանություն չլնենք վաղը, դուք էլի լինելու եք գեներալ Մանվելի օգնականը, դուք չեք լինելու գեներալ Մանվելը այդ մյուս իշխանության մեջ։ Դուք չեք լինելու Սամվել Կարապետյանը այդ մյուս իշխանության մեջ, դուք չեք լինելու Նարեկ Կարապետյանը։ Պայմանական բան եմ էլի ասում, ձեր պատկերացրած այդ մի որևէ իշխանական բուրգում չեք լինելու Ռոբերտ Քոչարյանը, Լևոն Քոչարյանը, դուք որևէ իշխանական բուրգում միշտ լինելու եք գեներալ Մանվելի օգնականը, սա քննադատական չեմ ասում, ուղղակի ասում եմ որպես աշխատանք եւ կոչում։ Աշխատանք եւ կոչում։ Եվ խնդրում եմ, եթե դուք այդքան գլուխ եք գովում, որ դուք չեք ուրացել գեներալ Մանվելին, խնդրում եմ նաեւ չուրանալ իր սահմանած էթիկայի նշաձողը։ Համենայն դեպս մինչև այդտեղ իջնելը դրա ցածրությունից չբողոքել։ Շնորհակալություն։ Պարոն Եղոյան, ինտերնետային սլենգով սա կոչվում է սլեյ, ինձ թվում է։